Վաշինգտոնն ու Թեհրանը շարունակում են փակուղային բանակցությունները միջուկային ծրագրի շուրջ, իսկ այդ նույն ընթացքում Միացյալ Նահանգները տարածաշրջանում փոխում է իր խաղի կանոնները։ Մի կողմից ամերիկյան զորքերը լքում են Իրաքի կարևոր ռազմաբազաները, մյուս կողմից Վաշինգտոնը նոր ակտիվություն է ցուցաբերում Հարավային Կովկասում Ադրբեջանի հետ քննարկելով Թրամփի երթուղի թրիփը։ Ռազմական ներկայության կրճատում, բայց քաղաքական ազդեցության պահպանում նոր մեխանիզմներով։ Այս վերադասավորումների կենտրոնում կրկին Իրանն է, որպես տարածաշրջանում Միացյալ Նահանգների գլխավոր հակակշիռ։ Ինչ փուլում են այսօր Միացյալ Նահանգներ-Իրան հարաբերությունները եւ ինչու Իրաքից զորքերի դուրսբերումն ու թրիփը կարող են նույն ռազմավարության մաս լինել։ Լարվածություն է պահպանվում Միացյալ Նահանգներ-Իրան հարաբերություններում, սակայն Վաշինգտոնը միաժամանակ փորձում է վերաձևել իր ներկայությունը Մերձավոր Արևելքում, փոխելով ոչ միայն ռազմական, այլև տնտեսական ու աշխարհաքաղաքական առաջնահերթությունները։ 2026 թվականի ապրիլի 28-ի դրությամբ Թեհրան-Վաշինգտոն ուղիղ հարաբերությունները շարունակում են մնալ խիստ բարդ փուլում։ Միջուկային ծրագրի շուրջ բանակցությունները փաստացի փակուղային վիճակում են, իսկ կողմերի միջև վստահության ճգնաժամը խորացած։ Միացյալ Նահանգները շարունակում է պահանջել Իրանի միջուկային ծրագրի սահմանափակումները, մինչդեռ Թեհրանը պնդում է, առանց պատժամիջոցների վերացման որևէ նոր համաձայնություն հնարավոր չէ։ Թրամփի վարչակազմը այսպիսի, ռազմավարություն արդեն իսկ մշակել էր եւ մինչեւ Իրանի դեմ գործողությունները արդեն Միացյալ Նահանգները թե Սիրիայում, թե Իրաքում նաեւ որոշակիորեն կրճատել էր իր ներկայությունը։ Դա ընդհանուր առմամբ կարծում եմ, որ Միացյալ Նահանգների նոր ռազմավարության համատեքստում է։ Այս ֆոնին Վաշինգտոնը նաև վերանայում է իր ռազմական ներկայությունը տարածաշրջանում։ Մարտի 17-ին հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգները մոտակա շաբաթներին դուրս կբերի իր զորքերը Իրաքի մի շարք կարևոր հենակետերից։ BBC-ի փոխանցմամբ ամերիկյան զորքերը կհեռանան Ալ-Քայմից եւ եւս 2 ռազմավարական բազաներից։ Իրաքում գործող 8 հենակետից 3-ը թողնելու որոշումը դիտարկվում է որպես ազդակ, որ Միացյալ Նահանգները ցանկանում է կտրուկ կրճատել իր ռազմական ներկայությունը երկրում։ Ալ-Քայմում նախատեսված է նաև պաշտոնական արարողություն, որի ընթացքում ամերիկյան կողմը սարքավորումները կհանձնի Իրաքի բանակին, տարածքի անվտանգության վերահսկողությունը տեղական ուժերին փոխանցելու նպատակով։ ԱՄՆ-Իրան վերջին հակամարտություն, ակտիվ հակամարտության փուլը ցույց տվեց, որ որքան տարածաշրջանում շատ են Միացյալ Նահանգների հետաքրքրության գոտիները, ինչպես նաև անձնակազմը, տեղակայված ռազմակայանները, այնքան մեծ է Միացյալ Նահանգների խոցելիությունը։ Սակայն ռազմական ներկայության կրճատումը չի նշանակում տարածաշրջանից լիարժեք հեռացում։ Փորձագետների գնահատմամբ Վաշինգտոնը պարզապես փոխում է իր գործիքակազմը, ռազմական ներկայությունը զուգակցելով տնտեսական եւ լոգիստիկ նոր նախագծերով։ Դրա օրինակներից մեկն էլ հենց Թրամփի երթուղին է։ Վաշինգտոնը Իրանի դեմ կիրառում է այսպես հիբրիդային բավականին լայն գործիքակազմ, որը ներառում է ռազմական գործողություններից մինչև առավելագույն ճնշման այլ ազդեցիկ եւ հաճախ նույնիսկ ոչ երևելի գործիքակազմ, այլ վերջերս նաև տեղեկատվություն տարածվեց Իրանի կողմից, որ տարիներ շարունակ Վաշինգտոնի կողմից Իրանի նկատմամբ կիրառվել է կլիմայական զենք։ Վերջին շաբաթներին հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգներն ու Ադրբեջանը սկսել են Թրամփի երթուղու շուրջ տեխնիկական բանակցությունները։ Թրիփը դիտարկվում է որպես նոր տարածաշրջանային լոգիստիկ նախագիծ, որը կարող է վերափոխել հաղորդակցային քարտեզը Հարավային Կովկասում, կապելով տարբեր տնտեսական ուղղություններ եւ ուժեղացնելով Միացյալ Նահանգների ազդեցությունը առանց ուղիղ ռազմական ներգրավման։ Այս համատեքստում Իրանը զգայուն է արձագանքում ցանկացած նախաձեռնության, որը կարող է փոխել տարածաշրջանային ուժային հավասարակշռությունը կամ շրջանցել իր ռազմավարական Թեհրանի համար հատկապես կարևոր է Հարավային Կովկասում սահմանների անփոփոխության սկզբունքը եւ ցանկացած նոր միջանցքային նախագիծ այստեղ անմիջապես ընկալվում է անվտանգության տեսանկյունից։ Այսպիսով Իրաքի զորքերի մասնակի դուրսբերումն ու թրիփ միջանցքի շուրջ ակտիվացումը դիտարկվում են ոչ թե առանձին գործընթացներ, այլ Միացյալ Նահանգների նույն ռազմավարության մաս։ Նվազեցնել ուղիղ ռազմական ներգրավումը, բայց պահպանել ազդեցությունը նոր քաղաքական եւ տնտեսական մեխանիզմներով։ Իսկ այդ վերադասավորումների կենտրոնում շարունակում է մնալ Իրանը որպես տարածաշրջանային առանցքային դերակատար եւ Վաշինգտոնի գլխավոր հակակշիռներից մեկը։